Հայրենիքից չեն խռովում, հայրենիքը մեր շնչառությունն է։ Հենց այս անմնացորդ նվիրումի ու սիրո մասին է արցախցի բանաստեղծ գրականագետ լեզվաբան Զուխրա Երվանդյանի հոգու շշուկներ եւ Բովտունս իմ լեռներում է ժողովածուները։ Հերոսները մեր օրերում ապրող մարդիկ են իրենց անցյալով ու ներկայով, սիրով ու երազանքներով, հիասթափություններով, ցավով ու տառապանքով։ Պատգամս է չընկճվել, չխեղճանալ, չծնկել։ Գիրքը կարդալիս մարդը պետք է հասկանա, հայրենիքից չեն խռովում, հայրենիքը ապրելու ձև է, հայրենիքը մտածելու կերպ ու ոճ է, հայրենիքը այն արժեքն է, որը չի բանաձևվում։ Զուխրա Երվանդյանի լեզվամտածողությունը կուռ է, ամուր ու կայացած։ Այսպես են գնահատում գոլեգաները, մտերիմներն ու ընկերները, որ կյանքի մեծ ճանապարհ են անցել նրա հետ։ Գրողի տողերում ծիծաղն ու լացը, ողբն ու երջանկությունը կողք կողքի են ապրում։ Ամեն ինչի մասին է գրում ու բոլորի ցավը իրեն է համարում։ Զուխրա Երվանդյանի լեզվամտածողությունը շատ պարզ է, հասարակ, իր բառը ասում է առանց զարդարանքների, որովհետև այդ ասելիքը, այդ զարդարանքները իր խոսքի էության մեջ են, իր ենթատեքստերի մեջ են։ Թումանյանն ասում էր աչքի պես պարզ, աչքի պես բարդ, այնինքը այդ տիպի գրող է։ Գրքի շնորհանդեսը նաև անակնկալներով նշանավորվեց։ Մրցանակներ ու պատվոգրեր գրողին գրականության ոլորտում ներդրած զգալի ավանդի համար։ Իր ստեղծագործությունների մեջ կա շատ խորը փիլիսոփայություն առաջի հերթին, շատ բարձր է ազգային արժեքները, իրեն մոտ կան շատ խորը, շատ որակյալ մտավորականին համահունչ, ուրեմն գենակոդեր։ Միջոցառումը նաև գրողի ամենահայտնի ու սիրված ստեղծագործությունների ընթերցումներով էր եւ նրա գրչով կյանք ստացած երգերով։ Օվկիանոսները ելնում են ափից Սվետլանա Ավդիշյան, Վահրամ Ավոյան, ժամը լրատվական։